Հարց համար 54 ենթակառուցվածքներ ներդրումների դիմաց միջոցառման շրջանակներում UM Agro SP-ի կողմից ներկայացված ներդրումային ծրագրին հավանություն տալու եւ օժանդակություն տրամադրելու մասին հարցը։ Զեկուցող Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, համեցեք Վահան Քերոբյան։ Մենցարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, անցած տարի օգոստոսի 22-ին կառավարությունը ընդունեց որոշում ենթակառուցվածքներ ներդրումների դիմաց ծրագիրը հաստատելու մասին, որի ներքո ներդրողները, ովքեր իրենց ներդրումները անելուց կարիք ունենան որոշակի ենթակառուցվածքների, կարողանան այդ ենթակառուցվածքային օժանդակությունը ստանալ կառավարությունից, եթե պայմաններին համապատասխանում է։ Այժմ արդեն մենք մի շարք ծրագրեր ունենք, որոնք տարբեր պատրաստվածության շրջանակներում են, եւ այսօր երկու ծրագիր ըստ էության մենք հաստատում ենք, դրանցից մեկը UM Agro ընկերության կողմից Արմավիրի մարզի Երևանդաշատ եւ Բագարան համայնքներում 2088 հեկտար գյուղատեսական նշանակության հողամասերում նուշի ինտենսիվ այգի և խոշոր ֆերմերային տնտեսության ներդրումային ծրագրի շրջանակներում 257.4 միլիոն դրամի ենթակառուցվածքային օժանդակության ծրագիրն է, որի ներքո կառավարությունը կտրամադրի ջրագից, ոռոգման ջրագից և պոմպակայան։ Այս ծրագրի ընդհանուր արժեքը, առաջի փուլի արժեքը 3.1 միլիարդ դրամ է և նախատեսվում է 300 հեկտար, այդ 2088 հեկտարից առաջի 300 հեկտարի ներդրումը կատարել, բնականաբար որոշ ժամանակ անց ընկերությունը կներկայացնի նաև մյուս 1788 հեկտարի ներդրումները։ Մյուս ծրագրով, որը չզեկուցվող հարցերում է, Ագրոպրո ընկերության կողմից Արագածոտնի մարզում 90 հեկտար հողատարածքի վրա ինտենսիվ այգի ինտենսիվ այգու տնկման աշխատանքներն են, որտեղ մենք իրականում մի քիչ ավելի այլ կարգի օգնություն ենք տրամադրում, օժանդակություն ենք տրամադրում 1.5 կիլոմետր ճանապարհի ասֆալտապատում, բջջային կապի տրամադրում, ինտերնետ կապի տրամադրում, ոռոգման ջրագրից, խմելու ջրագրից և էլեկտրամատակարարում։ Մյուս ծրագրի ընդհանուր արժեքը 383.1 միլիոն դրամ է։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան, սա ենթակառուցվածքներ ներդրումների դիմաց մեր առաջին միջոցառումներն են, թե նախկինում։ Այո, սրանք ըստ էության հենց այս ծրագրի ներքո ներկայացված առաջին միջոցառումներն են, բայց ուզում եմ հիշեցնել, որ որոշ ժամանակ առաջ մենք մի քանի այլ ներդրումային ծրագրերի ներքո էլի ենթակառուցվածքային աջակցություն տրամադրել ենք, դրանց մեկը օրինակ Մայլեր ներդրումային ծրագիրն է, որտեղ մենք նոր ճանապարհ ենք ըստ էության սարքում, և որոշ այլ ծրագրերում ևս։ Բայց զուտ այս ծրագրի ներքո առաջին է, շատ լավ։ Ասեմ ձեզ, որ այս պահին ներկայացված հայտերի ընդհանուր հանրագումարը մոտ 25 միլիարդ դրամի ներդրումային ծրագիր է, որոնք արդեն պատրաստվածության բավական բարձր մակարդակ ունեն և շուտով նորից կգան կառավարության հաստատմանը։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ նաև այս ծրագրի ստեղծման պատմությանը անդրադառնալ, որովհետև եթե չեմ սխալվում, դա COVID-ից առաջ էր, երբ որ մենք ջերմուկ այց ունեինք և ներդրողներից մեկը հենց տեղում հրավիրեց գնալ իր նորակառույց հյուրանոց տեսնել, և ինչը նախատեսված չէր, նախապես հաստատված ծրագրով, և մենք գնացինք այնտեղ և արձանագրեցինք, որ մի քանի տասնյակ միլիոն, բայց գոնե մի տասնյակ միլիոն դոլարի ներդրում է արված, բայց այդ հյուրանոց հասնելու համար պետք է անցնել քարուքան ճանապարհով, և այդտեղ դիսոնանս կար, և այդ քննարկումների այդ այցի արդյունքներով էր, որ մենք վերադարձանք և ասցինք, որ տրամաբանական է, որ այնուամենայնիվ, եթե այդ ծավալի ներդրումներ է արվել, կառավարությունը, համայնքը, համատեղ իրենք էլ իրենց հերթին որոշակի ներդրում անել, որովհետև անտրամաբանական կլիներ ակնկալել, որ ենթադրենք հյուրանոց կառուցած ներդրողը ինքը կառուցեր նաև, ենթադրենք, մի քանի կիլոմետր ճանապարհ, որը միայն այդ հյուրանոց չի տանում, այլ անցնում է թաղամասերի միջով,
Եվ այստեղից էլ առաջացավ գաղափարը։ Իհարկե, հնդացած մենք առանձին որոշումներով, ինչպես պարոն Քերոբյան ասաց, եղել են դեպքեր, երբ որ ներդրումներին զուգահեռ հանրային ներդրումներ են իրականացրել, մասնավոր ներդրումներին, բայց նախորդ նիստերից մեկում կոնկրետ որոշում կայացրեցին, կոնկրետ ֆորմուլաներ, բանաձևեր ունենալ, թե որ դեպքում, ինչ համամասնությամբ, ինչ սկզբունքի հիման վրա մենք պետք է այս աջակցությունները իրականացնենք։ Եվ շատ ուրախ եմ, որ այս բանաձևի ներքո մենք ըստ էության մեխանիզմը գործարկել ենք, և հիմա արդեն նաև պաստորեն մասնավոր հատվածը արձագանքել է, և շուրջ 25 միլիարդը ներդրումներն են, հա, այսինքն ներդրումները, որոնց դիմաց մենք պետք է ենթակառուցվածքային աջակցություն ցուցաբերենք, բայց այս ծրագրերը մենք ոնց ենք իրականացնում, ասենք ենթադրենք այդ նույն ենթակայան, և այլ, դուք ասցիք ջրագիծ տրամադրել, և այլն, բայց դա գործնական իրականացումը ինչպես ենք անում։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը, ով որ ենթակառուցվածքներ կառուցող նախարարությունն է մեր, իրենք կանեն, և բնականաբար բյուջեն կա, 2022 թվականի բյուջեում 4 միլիարդ դրամի այսպիսի ենթակառուցվածքների տրամադրման համար բյուջե է հատկացված, և մեխանիզմը կա, հիմա այս ներդրումների կառուցման գործում հենց մասնավոր ընկերությունը էլ մասնակցություն չի ունենալու, մենք հանրային ներդրումների տրամաբանության մեջ, այսինքն մրցույթ ենք հայտարարելու, և այլն, և այդ նույն տրամաբանությամբ, կապիտալն է մեր ներդրումների տրամաբանությամբ ուղղակի կոնկրետ նախագիծը իրականացնելու։ Շատ լավ, հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության հարց, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է, իհարկե ծրագիրը շատ կարևոր է, և հույս ունենք, որ առաջիկայում նմանատիպ ծրագրեր էլի կունենանք, որտև այստեղ կարևոր է նաև, որ եթե հիշում ենք, մենք 300 դպրոց 500 մանկապարտեզի ծրագրի շրջանակներում անդադ խոսում ենք այդ կլաստերային զարգացման տրամաբանության մասին, և սա էլ է այդ կլաստերային զարգացման տրամաբանության մեջ, որովհետև այս դեպքում արդեն հանրային ներդրումները գնում են մասնավոր ներդրումների հետևից, որովհետև մենք ինչ-որ մի տեղ, եթե շատ անկեղծ լինենք, ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի ճանապարհ պետքա կառուցենք, ինչ-որ մի տեղ, ինչ-որ ջրագիծ պետքա կառուցենք, և կառուցում ենք, բայց շատ կարևոր է, որ մենք նաև ունենանք կոնկրետ հասցեներ, որ ոչ թե ուղղակի ընդհանուր քաղաքական սփռման տրամաբանությամբ ենք կառուցում, այլ գնում ենք մասնավոր ներդրողների հետևից, որը ենթադրում է, որ արդեն մասնավոր պետական զարգացման կլաստեր է ձևավորվում, և ենթադրվում է, որ այդ ներդրման շրջակայքում, միջավայրում նոր զարգացումներ կլինեն տնտեսական ակտիվության, և այլն, և այդպես շարունակ։ Միջայլոց այս տրամաբանությամբ, եթե այս կլաստերների մոտարկման հարցն էլ դիտարկենք քարտեզի վրա, դա էլ տեսնենք այդտեղ մեզ ինչ ինֆորմացիա տալիս, ենթադրենք ունենք մասնավոր հատված, ունենք ենթակառուցվածքներ ներդրումների դիմաց, և տեսնենք մոտակայքում ունենք դպրոց, թե չունենք, մոտակայքում ունենք մանկապարտեզ, թե չունենք, մոտակայքում ունենք ամբուլատորիա, թե չունենք, այսինքն սա իմ կարծիքով սա տարածքային զարգացման և տարածքային համաչափ զարգացման շատ կարևոր տրամաբանություն է, որովհետև երբ որ այսպես մի քանի ուղություններ միտեղ կենտրոնանում են, այնտեղ որտեղ դրա հնարավորությունը կա, մենք սիներգիայի էֆեկտ կարող ենք ստանալ, և շատ արագ կոնկրետ նոր տարածքների զարգացման ակտիվ գործընթաց կարող է սկսվել։